we rededicate ourselves. Մենք խոստանում ենք պատասխանատվության կանչել յուրաքանչյուրի, ով աշխարհի ցանկացած կետում անմեղ մարդկանց դեմ հանցանք կգործի։ Այս մասին հայտարարել է Միացյալ Նահանգների պետքարտուղար Ռեքս Թիլերսոնը։ Իտալիայում մեծ յոթնյակի արտգործնախարարների աջակցությունը ստանալուց հետո ԱՄՆ-ի պետքարտուղարը չորեքշաբթի Մոսկվա կմեկնի, որտեղ կողմերին բարդ բանակցություններ են սպասվում։ Մասնավորապես Ռեքս Թիլերսոնը նախատեսում է պարզել Սերգեյ Լավրովից Սիրիայում քիմիական զենքի առկայության հարցը, քանի որ 2013-ին հենց Մոսկվան էր երաշխավորել, որ Սիրիայի իշխանությունները կձերբազատվեն քիմիական զենքերից ամբողջությամբ։ Ինձ համար պարզ չէ, թե ինչու Ռուսաստանին չի հաջողվել կատարել իր պարտավորությունը։ Ես հեռու գնացող եզրահանգումներ չեմ անի, սակայն անշուշտ նրանք ձախողել են աշխատանքները կամ ուղղակի խաղալիք են դարձել սիրիացիների ձեռքում։ Արտգործնախարար Լավրովի հետ հանդիպման ժամանակ ԱՄՆ-ի պետքարտուղարը պատրաստվում է հիշեցնել Ռուսաստանի այդ պարտավորության մասին։ Մոսկվան Բաշար Ալ-Ասադի վրա հսկայական ազդեցություն ունի և պետք է ի վիճակի լինի պարտադրել, որպիսի Ասադն այլևս չօգտագործի նման զենք։ Հույս ունեմ, որ Ռուսաստանը լավ է մտածում Բաշար Ալ-Ասադի հետ շարունակվող այս դաշինքի շուրջ, քանի որ նման յուրաքանչյուր սարսափելի հարձակումից հետո Ռուսաստանն ավելի է մոտենում պատասխանատվության որոշակի սահմանին։ Ռուսաստանի վերլուծաբանների կարծիքով Մոսկվան չի կարող դադարեցնել Ասադի վարչակարգի աջակցությունը։ Այս պահին ցանկացած փոփոխություն կընկալվի որպես ԱՄՆ-ի ճնշման տակ ընկրկում։ Եթե կողմերին չհաջողվի գալ պայմանավորվածության, ապա Սիրիայի տարածքում հակամարտությունը կարող է ուղղակի բախումների բերել, որի արդյունքում ռուսական հակաօթային համակարգերը կփորձեն ոչնչացնել ամերիկյան ինքնաթիռ կամ հրթիռ, իսկ դա բոլորովին այլ իրավիճակի կհանգեցնի։ Դենիել Շիրֆ, Մոսկվա, Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։